Ce? Banii casă. Ձեր հայացքը այդպես ինչ էր։ Համեցեք, սիրելի Տիկին Խամոյան։ Երկու օր է, ինչ ընդդիմությունը փորձում է և բարձրաձայնում է, առաջ է քաշում հարցադրումներ, որոնց այդպես էլ չի տրվում որևէ բովանդակային պատասխան։ Ինչ է ասում երկու օր ընդդիմությունը։ Հարցնում ենք, ինչու է գաղտնի պրոցես ընթացել Թուրքիայի հետ բանագնաց կամ ներկայացուցիչ նշանակելու մասով։ Հիշեցնեմ, որ դեկտեմբերի 14-ին Չավուշօղլուն հայ հասարակության համար անակնկալ հայտարարեց, որ Հայաստանի հետ փոխադարձաբար հատուկ ներկայացուցիչներ են նշանակվելու։ Մենք Չավուշօղլուից ենք իմացել, որ Երևան-Ստամբուլ չարթերային թռիչքներ են իրականացվելու։ Մենք Չավուշօղլուից ենք իմացել, որ Հայաստանի և Թուրքիայի բանագնացները կամ ներկայացուցիչները առաջիկայում հանդիպելու են և այդ հանդիպումը կայացել է։ Մենք երկու օր է փորձում ենք հասկանալ, ինչ են քննարկել Հայաստանի և Թուրքիայի ներկայացուցիչները, որովհետև հաղորդագրության մեջ ասվում է, որ դրական և կառուցողական մթնոլորտում է անցել այդ հանդիպումը, իսկ դրա դառը փորձը մենք արդեն ունենք, Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև, դրական կառուցողական մթնոլորտում անցած բանակցությունները։ Մենք ասում ենք, ինչ օրակարգով եք առաջնորդվում, որն է ձեր օրակարգը և ինչու եք այն թաքցնում հայ հանրությունից, հայ հասարակությունից, հայ ժողովրդից, ի վերջո դուք էիք հայտարարում, որ ամենաթափանցիկ իշխանություններն եք։ Թուրքական մամուլը, օրինակ, հրապարակել է ճանապարհային քարտեզ։ Այսպես, մինչև հունվարի 20-ը, ներողություն, աշխատանքային խմբեր են ստեղծվելու, որոնք զբաղվելու են ճանապարհային քարտեզի մշակմամբ։ Պրոցեսը ընթանալու է 3 փուլով և այն ավարտվելու է մայիս ամսին։ Մայիս-հունիս ամիսներին նախատեսված է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացումը, 0 արձագանք հայկական կողմից։ Իշխանությունները ասում են, ի վերջո բոլոր իշխանություններն էլ կողմ են եղել առանց նախապայմանների Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը։ Այո, բոլոր նախորդ իշխանությունները կողմ են եղել առանց նախապայմանների Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը, բայց մի մոռացեք, որ սահմանը փակել է Թուրքիան, որ այսօրվա Հայաստանը 2005 թվականի Հայաստանը չէ, որ մենք չենք կորցրել Արցախի 75%-ը հազարավոր տղաների, իսկ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը և առհասարակ Հայաստանի Հանրապետությունը, պետությունն ու պետականությունը կանգնել էր լրջագույն մարտահրավերների առջև։ Դուք ասում եք, մենք առանց նախապայմանների ենք հարաբերություններ կառուցում Թուրքերի հետ։ Թուրքերը այն գլխից էլ բոլոր բանակցությունների ժամանակ, բոլոր զրույցների, պաշտոնական, ոչ պաշտոնական հայտարել են, որ առանց նախապայմանների է, այդպես ասել են, բայց իրականությունը այլ է եղել։ Նախապայման կա, որ չի բավարարվել, չկա Արցախը։ Արցախի մասին դուք խոսում եք, Նիկոլ Փաշինյանը Արցախ չի այցելում անգամ պատերազմից հետո, պաշտպանության նախարարին հանում են Արցախ այցելությունից 1 օր անց։ Ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը չկա արտաքին քաղաքականության օրակարգում, բացառապես թողնված է հայ դատին և մնացել է այսպես կոչված միջանցքի հարցը, բայց մենք տեսել ենք նախկինում ձեր արված հայտարարությունները, որոնք հետո 100%-ով տարբերվել են արդեն իսկ արված հայտարարություններից։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Նիկոլ Փաշինյանը Արցախում հայտարարում էր, Արցախը Հայաստան է և վերջ։ Իսկ հիմա չի խոսում անգամ Շուշիի և Հադրութի դեօկուպացիայի մասին, չի այցելում Արցախ։ Ձեր հայտարարությունների 180 աստիճան տարբերությունը և քայլերի մենք տեսել ենք։ Պարոն Ռուբինյան, այստեղ շատ քննարկվեց ազդեցության գործակալի մասին արված իմ հայտարարությունը։ Նախ ինչ եմ ասել ես։ Ես ասել եմ, որ այս դալիճում, ընդգծելու համար նաև մակարդակը քննարկումների, շոշափվել է այդ թեման,
թեման ի դեպ ես չեմ բարձրաձայնել։ Հիմա, պան Ռուբինյան, ձեր կենսագրությունից կարդում ենք եւ ասում եմ, որ այդ շոշափումից հետո, այդ խոսակցություններից հետո ամիջապես հետո դուք նշանակվում եք, հենց դուք նշանակվում եք Թուրքիայի ներկայացուցիչ։ Մեր հանրության մոտ, մեր հասարակության մոտ կարող է մտավախություն առաջանալ, թե չառաջանալ։ Հիմա 17-18 թվականներին, պան Ռուբինյան, դուք Ստամբուլում գործող Հրանտ Դինք հիմնադրամի Հայաստան-Թուրքիա փորձի փոխանակման նախագծի շրջանակներում հետազոտություն եք իրականացրել Թուրքիայում գործող Սաբնջի համալսարանից գործող Ստամբուլի քաղաքականության կենտրոնում, եւ ձեր հետազոտությունը նվիրված է եղել Թուրքիայի ժողովրդավարացման գործընթացներում հասարակական կազմակերպությունների ունեցած ազդեցությունը։ Ի դեպ, ձեր ընտրության ժամանակ ես նաև հետաքրքրվեցի, քանի որ ամիջապես հետո դուք եկել եք Հայաստան և մասնակցել եք իշխանափոխության պրոցեսին, ձեզ այնց հետաքրքրվել եմ, թե արդյոք ձեր այդ փորձը կիրառել եք Հայաստանում իշխանափոխություն իրականացնելու այդ պրոցեսի գործընթացի մեջ, եւ դուք հերքել եք, ուղիղ տեքստով հերքել եք։ Հիմա ես չգիտեմ, գուցե Նիկոլ Փաշինյան առաջնորդվում է դրանով, որ դուք ժողովրդավարությունը արտահանելու եք, օրինակ Թուրքիա, ես չգիտեմ, բայց ես մի բան գիտեմ, դուք վստահաբար պետք է պարզաբանեք եւ հայ հասարակության մոտ ցրեք բոլոր այն մտավախությունները, որոնք առկա են։ Այստեղ խոսվեց նաև ազդեցության գործակալների մասով երկու նախադասություն եւս։ Պան Ռուբինյան, ազդեցության գործակալների մասին առաջին անգամ խոսել է Նիկոլ Փաշինյանը Իրանում, լինելով վարչապետ, հայտարարել է, որ Հայաստանում կան գործակալներ։ Լինելով վարչապետ, ունենալով իշխանություն, մեծ լծակներ, որևէ մինչ օրս քայլ չի ձեռնարկել այդ գործակալներին հայտնաբերելու ուղղությամբ։ Նիկոլ Փաշինյանը այստեղից ոչ կայուն վիճակում բղավել է, հայտարարել է իմ թիմակիցներին, նաև Վահագն Ալեքսյանյանի հարցինի պատասխան նաև ակնարկել է ինձ, մեղադրել է Ադրբեջանի ազդեցության գործակալն է լինելու մեջ, եւ անգամ հայտարարել է, որ ուղիղ տեքստով է ասում, եւ կարող են դա դիտալ։ Իդեպ ես սպասում եմ, պարոն Ալեքսյանյան, որ դուք ի վերջո հաղորդագրություն պետք է ներկայացնեք։ Քոչարյանի մասով որևէ գաղտնի բանակցություն Հայաստանի եւ Թուրքիայի միջև տեղի չի ունեցել։ Նամակը հրապարակվել է մի քանի օր անց, նամակը հրապարակվել է հայկական լրատվամիջոցում, եւ դրա մասին իմ գործընկերները այս օրերի ընթացքում շատ խոսեցին, բայց ես վստահ եմ, որ Վահագն Ալեքսյանյանը այս մասով մի բան ամեն դեպքում որևէ անդրադարձ իհարկե անելու է։ Եվ նաև վերջում խոսվեց այստեղ արտագաղթի մասին, պարոն Պապուան ասում է, ես գնահատում եմ իդեպ ձեր տաղանդը, դուք հայտնի ասույթը, որ կա սուտ, կա մեծ սուտ եւ կա Նիկոլ Փաշինյանական սուտ, դուք դա ձեր տաղանդի շնորհով իհարկե վերաձևակերպեցիք, գնահատում եմ ձեր տաղանդը, պարոն Պապուան, դուք իշխանափոխությունից հետո հայտարարում էիք, որ սփյուռքահայերը իրենց տները վաճառել են, ճամպրուկներով սպասում են, թե երբ են գալու Հայաստան։ Ո՞ւր են այդ սփյուռքահայերը։ Ջուր կտրեցին մեր աչքերը, պարոն Պապան, ո՞ւր են այդ սփյուռքահայերը։ Մենք դրա ականատեսը լինելու փոխարեն տասնյակ հազարավոր քաղաքացիների արտագաղթի ականատեսն ենք լինում, եւ չնայած ձեր ջանքերին, այստեղ ներողություն եմ խնդրում, բայց տաղանդ չունեք, մի աղավաղեք վիճակագրությունը, եւ նաեւ այստեղ ճամպրուկների մասին հիշատակեց Վլադիմիր Վարդանյանը, եթե չեմ սխալվում, պարոն Վարդանյան, ես չէի սպասում, որ ճամպրուկների եւ արտագաղթի մասին դուք եք խոսելու, շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Խամոյան, եթե թույլ տաք զուտ արձագանքեմ, քան նստեք, խնդրում եմ։ Ես ուղղակի ուզում եմ ձեր տրամաբանությունը հասկանամ, էլի։ Նախ, հա, ֆիքսեցի, փաստորեն դուք այդ ազդեցության գործակալների թեման բարձրացրել եք ցույց տալու համար այս դարիճում քննարկումների ցածր որակը։ Շատ լավ։ Բայց ես ուզում եմ մի բան հասկանալ։
ինչը ավել պիտի պարզաբանեմ, եթե դուք իմ փոխարեն ամբյոնից պարզաբանեցիք։ Եթե ձեզ հետաքրում էր այն հարցը, թե ես 5 ամիս հեղափոխությունից առաջ Թուրքիայում ինչ եմ արել, ասեցիք, ինչ կա պարզաբանելու։ Եվ ընդհանրապես, եկեք ճիշտ հասկանանք, էլի, կամ պետք է լինի որևէ մեղադրանք, և մեղադրանք ներկայացնողը պիտի ապացուցի, այսինքն ապացուցման բեռը մեղադրողինն է, կամ մեղադրանք չկա և կա սպեկուլյացիա։ Հիմա ես չեմ, դուք եք, պարոն Մինասյան, այս դեպքում ի՞նչ պիտի անեք։ Ի դեպ ասեմ, մենք մեր ազգային ժողովը բավականին բախտավոր ազգային ժողով է, որովհետև այստեղ են թե ներկայիս Հայաստանի ներկայացուցիչը բանակցություններում, թե նախկին ԱԱՑ պետը, որ ԱԱՑ պետ է եղել, երբ որ ներկայիս ներկայացուցիչը 2018 թվականին նշանակվել է արտաքին գործերի փոխնախարար։ Դժվար չի, մի շարք ահելեք, բարձրացրեք, հարցրեք, ասեք, որ Ռուբինյանը պաշտոնի էր նշանակվում, ԱԱՑ-ով ստուգելեք, որ ստուգեցիք, ինչ պարզվեց, գործակալ էր, թե գործակալ չէր, այդքան բան։ Կամ եթե ունեք ինչ-որ փաստեր, գնացեք, դիմեք համապատասխան իրավապահ մարմիններին, ինչպես հարգարժան Արծիվ Մինասյաններ առաջարկում։ Միայն ձեր շնորհիվ, տիկին Խամոյան, միայն ձեր շնորհիվ։ Եվ այն, որ ասում էի, բաներ կանեմ, նկատի ունեի, լավ բաներ կանեմ։